Բարև ձեզ։ Այսօրվա հունվարի 6-ի իմ ամբիոն հաղորդաշարի հերթական հաղորդումը վերնագրել եմ Ամերիկան, աշխարհը եւ Հայաստանի կառավարիչները։ Բայց նախքան թեմային անցնել, ինչպես միշտ կոչով դիմում եմ բոլոր նրանց, որոնք նայում են հաղորդումներս, բայց դեռ չեն բաժանորդագրվել, ապա բաժանորդագրվեք խնդրեմ, իսկ բոլոր նրանք, ովքեր բաժանորդագրված եւ նայում են իմ հաղորդումները, ապա շարունակեք դնել լայքեր խնդրեմ, որովհետև ձեր լայքերով իմ Ամասյա Հովհաննիսյան YouTube ալիքը ավելի է տարածվում։ Իսկ հիմա ասեմ բույն նյութին եւ այսպես Ամերիկան, աշխարհը եւ Հայաստանի կառավարիչները։ Երկու օր առաջ ես անդրադարձա այս տարվա սկզբին Ամերիկայի ձեռնարկած այսպես կոչված հատուկ ռազմական գործողությանը, որը իրականացվեց Վաշինգտոնը Վենեսուելայում, որի արդյունքում համարյա կես ժամվա ընթացքում ձերբակալվեցին այդ երկրի նախագահ Մադուրոն եւ նախագահի կինը եւ տեղափոխվեցին Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ հիմա նրանք Նյու Յորքում են երեք տեղի ունեցել նրանց նկատմամբ նրանց դեմ դատական առաջին հայցը առաջին նիստը եւ սկսվեց այսպես կոչված դատավարությունը, որը ըստ էության կտևի երկար ժամանակ։ Հարցը դա չի, հարցը այն է, որ տեղի ունեցավ հերթական ապացույցն այն բանի, որ աշխարհում չկան այլևս զսպող գործոններ, ամբողջովին խարխլված է միջազգային անվտանգության ամբողջ համակարգը։ Գիտեք ինչ, հարցը այն չէ, թե Մադուրոն մեղավոր է, թե չէ, դիկտատոր է, թե չէ, նարկոբարոն է, թե չէ, հարցը այստեղ այլ երկրի միջամտությամբ այլ երկրի ղեկավարին առևանգելն է, պաստորեն։ Կհանգեցանել ուզում եք ասեք, կհանգեցանել, ուզում եք ասեք առևանգել, ուզում եք ասել գերեվարել, միևնույն է, էությունը դրանից չի փոխվում։ Եվ առաջին ժամերին ամերիկյան կառավարությունը գովերգում էր կատարված գործողության ամբողջ այդ լավ մշակված լինելու փաստը, նշելով, որ ընդամենը մի կես ժամ փոխհրաձգություն է եղել, վիրավորվել է ընդամենը ամերիկյան մի զինվոր, այն էլ թեթև։ Այս հետո պարզ դարձավ, որ ընդհարում է եղել եւ բավական զոհեր կան վենեսուելցիների կողմից, վենեսուելական կողմից, ըստ որում 32 հոգի սպանվել են, սպանվածներից 32 հոգին կուբացիներ են, որոնք հատուկ ծառայել են Մադուրոյի, այսպես ասած, նստավայրում, եղել են նրա անվտանգության աշխատակիցները, կուբացիներ։ Անշուշտ եղել են նաև ռուսաստանցիներ, ռուս պահապաններ, պահակներ, ասենք, թե ինչ ասենք եւ այլն, ու հետո նաև նշվել է արդեն, որ Վենեսուելայում տեղադրված է ռուսական հակաօդային պաշտպանության համակարգեր, որոնք ըստ էության չեն կարողացել աշխատել, այսպես կոչված, ամերիկյան օդուժի դեմ։ Սա էլ հերթական փաստ է։ Ես նախորդ հաղորդման ժամանակ նշել եմ ամերիկյան վերնագիրս դրել այսպես ամերիկյան ժողովրդավարությունն ու ռուսական հավատարմությունը, այսպես ասած, ռուսական հավատարմության մի ցուցանիշներից է, որ ռուսական հակաօդային պաշտպանության համակարգը ըստ էության այսպես ասենք, նորմալ չի գործել, չի աշխատել ամերիկյան օդուժի դեմ։ Տարբեր են աշխարհում արձագանքները, շատ երկրներ դատապարտել են Սպիտակ տան այս գործողությունը եւ դատապարտել են ոչ թե ի պաշտպանություն մեծ մասամբ Մադուրոյի, այլ դատապարտել են այս տեսակ գործողությունը, միջամտությունը, արտաքին միջամտությունը այլ երկրի գործերին, ըստ որում երկրի ղեկավարին ձերբակալելու, վերացնելու այս տարբեր տեսակի ուղղությամբ։
Աշուշտ Մադուրոն էլի եմ կրկնում հրեշտակ չի, նախորդ ընտրություններում պարտվել է, ընտրություններում կեղծվել են եւ ռուսների օգնությամբ նա մնաց այսպես կոչված գային։ Եվ սա է պատճառը, որ այս երկու օրը Վենեսուելայի մեծ մասը ցնցում է, որ Մադուրոին գահանքեցեն արել։ Բայց այս համոզվածը, որ այս ցնցությունը երկար չի տևելու, եւ բերեմ Իրաքի օրինակը, երբ ամերիկյան զորքերը մտան Իրաք, նույն Իրաքի ժողովուրդը ցնծությամբ ցանկապնջորով դիմավորեց այսպես կոչված ազատարար ամերիկացիներին, որոնք երկիրը ազատեցին բռնատեր մարտակեր Սադամ Հուսեյնից։ Բայց այդ ցնծությունը շատ կարճ տևեց, որովհետև ամերիկացիները այդպես էլ չկարողորոշ լավ չհասկանալով ընդհանրապես ճանաչելով այդ ոչ միայն այդ երկիրը, այլև ընդհանրապես գործընթացների զարգացման ընթացքը, չհասկացա, որ երկարատև մնալ այդ երկրում արդեն ազատարարի սինդրոմից վերածվում է օկուպանտի սինդրոմի։ Ճիշտ այնպես, ինչպես ժամանակին, երբ սովետական միության Կարմիր բանակ ազատագրում էր Արևելյան Եվրոպա երկրները նացիստական զորքերից, նացիզմից, գերմանական նացիստական Գերմանիայից, նույնպես այնտեղ ծաղկապնջերով էին դիմավորում, բայց հետո, երբ հաստատվեց այդ սոցիալիստական ռեժիմը, արդեն այլ կերպ էին նրանք ընկալվում արդեն այդ երկրներում, գերմանացիներից ազատագրված այդ երկրներում։ Սա շատ օբյեկտիվ երևույթ է։ Օբյեկտիվ երևույթ է այդպես ընկալելու համար եւ հետարքի եւ ըստ էության փաստ է, որ այդ այսպես կոչված ազատարարները չեն կարողանում ընկալել կատարվածի իսկությունը, կատարվածի հեռանկարը։ Մեղմ ասած այդպես։ Այնպես որ ես համոզված եմ, որ շատ շուտով Վենեսուելայում կսկսեն դժգոհությունների ալիքները։ Եվ կարող է տեղի կունենա այլ բռնաճնշումներ։ Մանավանդ որ այս ժամանակավոր կարգված նախագահը Վենեսուելայի, որ փորձում է ինքնուրույնության նշաններ տալ, արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգների դեղնակակուլը զգուշացրել է, ըստ էության սպառնացել է, որ եթե նա այս նախագահի պաշտոնակատար տիկինը չկատարի Սպիտակ տան պահանջները, ապա իր համար շատ ավելի կարող է վատ լինել, քան եղավ Մադուրոյի հետ, պատկերացնում եք։ Եվ պետք է այդ երկրում բազմակերպի հետ նոր ընտրություններ։ Ապրենք կտեսնենք, թե ինչ զարգացումներ կունենան։ Ամենադեպս աշխարհի շատ եվրոպական նաև շատ երկրներ միանշանակ չդատապարտելով, ասենք, Մադուրոյի հեռացումը երկրից, այնուամենայնիվ համաձայն չեն, մեղմ ասած, Մադուրոյին գահանքեց անելու այդ տարբերակին։ Սա մեկ անգամ եւս ցույց է տալիս, կրկնում եմ, որ աշխարհում միջազգային անվտանգության համակարգը քայքայվել, ավիրվել է, այլևս գոյություն չունի ճիշտ այնպես, ինչպես նաև Միացյալ Ազգերի կազմակերպությունը ըստ էության, որը փաստորեն արդեն յուղ է վառում, շատ վաղուց էր յուղ վառում, հիմա առավել եւս հսկայական միջոցներ են ծախսվում այնտեղ պերսոնալ, անձնակազմ պահելու համար, հանձնաժողովներ պահելու համար, բայց այդ ՄԱԿ-ի գործունեությունը համարյա թե կարելի ասել չնչին է ազդեցությունը, գործունեության ազդեցությունը համարյա թե չնչին է։ Նույնը վերաբերում է նաև ՆԱՏՕ-ին, ՆԱՏՕ-ի կազմակերպություն, որը ըստ էության թղթի վրա կա, բայց ըստ էության այլևս գոյություն չունի։ Դե յուրե կա, բայց դե ֆակտո շատ կասկածել է ՆԱՏՕ-ի գոյությունը։ Ասացիս ապացույց Ուկրաինայի դեմ սանձազերծած պատերազմի եւ այդ կոնտեքստում ՆԱՏՕ-ի անդամ որոշ երկրների տարածքային ամբողջականության դեմ, ինչպես ասեց, եւ հայտարարություններն են եւ
անօծաչու թռչող սարքերի սահմանները խախտելու, այդ երկրների սահմանները խախտելու արդիվ այդ երկրների և ՆԱՏՕ-ի ընդհանուր այսպես կոչված ՆԱՏՕ-ի արձագանքը մեղմ ասած թույլ։ Ի խոսքով այսպիսին է իրավիճակը, այսպիսին է, որովհետև միջազգային անվտանգության համակարգի քայքայումը սկսեց Կրեմլի անմահ կաշե և նրան, այսպես ասած, սկսեց լրացնել Սպիտակ տան ներկայիս բռունկը։ Եվ թվում է, թե խաղաղության Նոբելյան մրցանակի այսպես կոչված ձգտող ուղղակի սևեռված այդ մրցանակը արժանանալու վրա երազող այդ անձնավորությունը, որը հայտարարում է, որ ինքը իր գալուց արդեն մի տարի է ինչ արդեն երկրի ղեկավարն է Ամերիկայի Միացյալ Նահանգների, այդ ընթացքում դադարեցրել է 8 պատերազմներ, որոնք մինչ այդ բավական տասնամյակներ տևել են, որը նույնպես շատ կասկածելի է, այդ պատերազմներից զորօրինակ հենց Թայլանդի և Կամբոջայի միջև պատերազմի ընդհարումները, որոնք մեզ դադարում են, մեկ ակտիվանում են, մեր Ամերիկայի Միացյալ Նահանգները նորից կրկնում է, միջամտում է և այլն, ու նաև աշխարհում մյուս ծավալվող իրադարձությունները, որոնք տեղ ամերիկացի ներկայիս վարչակազմը փորձում է իր միջամտությամբ կառավարել այդ, այսպես ասած, կառավարել զարգացումները։ Ես ի նկատի ունեմ մասնավորապես, ներեցեք, մասնավորապես Իրանում տեղ ունեցող բողոքի ցույցերը, որոնք որ միտված են երկրում տնտեսական իրավիճակի դեմ։ Նաև աստիճանաբար ուղղվում է ալիքը ուղղվում է նաև իշխող վարչակազմի դեմ։ Եվ ամերիկացիները, ավելի շուտ ամերիկացիները չէ, այլ Սպիտակ տան դեղնակակուլը բաց տեքստով հայտարարեց, որ ինքը կպատժի Իրանին, եթե Իրանի վարչակազմին, եթե հանկարծ ցուցարարների դեմ նորից ուժ կիրառվի, Աստված մի արարածի հանկարծ զոհ լինի։ Սա դեռ քիչ է, Միացյալ Նահանգների դեղնակակուլը ոգևորված Վենեսուելայով նորից կրկնեց իր նկարտումները Գրենլանդիայի հանդեպ, շելով որ անպայման Գրենլանդիան իրենց պետք է։ Ինչ այդ Կանադան էր, և հիմա սևեռված է Գրենլանդիայի վրա, Գրենլանդիան պետք է իրենց։ Ինչ ասես։ Եվ նորից եվրոպական երկրները, շատ երկրներ դատապարտում են Տրումպի այս հայտարարությունը, հիշեցնում երկրների տարածքային ամբողջականությունը հարգելու մասին, բայց հարգել, բայց այդ հարգելու այդ ամբողջ մեխանիզմի անվտանգությունը այլևս գոյություն չունի և ստեղծվել է մի իրավիճակ, երբ ուժերի մոտ միշտ էլ թույլն է մեղավոր։ Եվ այս աշխարհական, չասեմ, չափազանց դժվարին բարդ պայմաններում պարզապես անհասկանալի է Հայաստանի կառավարիչների գործունեությունը, աշխարհն աշխարհով, իրենք իրենցով, և մասնավորապես ի նկատի ունեմ այս կառավարություն եկեղեցի այս հարաբերությունների, այսպես ասած, արդեն վրդովվել բառը այն չի, խայտառակ իրավիճակ է։ Եվ պետք է հստակ տեսնել, թե ովքեր են չարախնդում այս դրսից, ովքեր են չարախնդողները։
ահավոր վիճակի։ Ասում եմ աշխարհով սրանք այս ճղճիմ մի ինչ կարգու կանոն եք հաստատում, սահմանադրություն խախտելով եկեղեցու ներքին գործը եկեղեցու խորհրդի եկեղեցու գործն է։ Դա սահմանված է սահմանադրությամբ, կարգավորված է սահմանադրությամբ։ Եվ ես չգիտեմ ինչով կավարտվի այս ամբողջ այս քաշքշուկը, մեղմ ասած, բայց որ ինչ կերպ էլ ավարտվի, միևնույն է, սա մեծ հարված է Հայաստանի հեղինակությանը, հարված է Հայաստանի հասարակությանը, թե հավատացյալ, թե աթեիստ, որովհետև Հայաստանում կան նաև աթեիստներ, դա բնական է, բայց այնուամենայնիվ սա Հայաստանի հեղինակությունը ոտնահարել է, եւ այդ հեղինակությունը ոտնահարում են Հայաստանի ներսում, եւ դրանից չարախնդում են Հայաստանի դրսի այսպես կոչված ոխերիմ բարեկամեցողները։ Այսօր այսքանը, բայց նախքան ցտեսություն ասել եմ մեկ անգամ եւս, որ կոչով դիմում եմ բոլոր նրանց, որոնք նայում են հաղորդումներս, բայց դեռ չեն բաժանորդագրվել, ապա բաժանորդագրվեք խնդրեմ, դրեք լայքեր, որովհետև ձեր լայքերով իմ Ամասյա Հովհաննիսյան YouTube ալիքը ավելի է տարածվում։ Իսկ հիմա ցտեսություն, առայժմ կհանդիպենք խաղաղություն մեզ, խաղաղություն աշխարհին։ Ցտեսություն։